Ես Աշոտն եմ, ծնդով Գյումրեցի եմ, հայրս լինելով զինվորական պահեստազոր, որոշել եմ ես էլ դառնամ զինվորական, շարունակելով նրա գործը, նախև առաջին պաշտպանելով մեր հայրենիքի սահմանները, կատարելով նպաստավոր գործ իմ հայրենիքի, իմ երկրի պաշտպանության համար, իմ կարծիքով յուրաքանչյուր հայ երիտասարդ բանակային պետք է իր ուսերին վերցնի այդ բեռը ու պաշտպանի իր հայրենիքի սահմանները։ Մոտոհրաձիգ հետախույս ռետանավոր տանկիստ հակաօդային պաշտպան կապավոր մասնագիտությունների լայն հնարավորություն, արեստավար ռուհմուտ դասախոսներ, կրթության համար նպաստավոր ու հարմարավետ պայմաններ եւ որ ամենակարևորն է շարունակ արդիականացվող կրթություն, միջազգային համագործակցության ել ավելի ընդգրկուն շրջանակ, փոխանակման բազմաթիվ ծրագրեր արտերկրի ռազմակրթական հաստատությունների հետ եւ այլն։ Ուսումնասիրեցի ռազմական ակադեմիայի պայմանները, ինչա դուր եկավ արտերկրում սովորելու այդ առանձնահատկությունները։ Հիմնականում ես հիմա սովորում եմ ֆրանսերեն ու դեռ միտք ունեմ իմ ուսումը շարունակեմ Ֆրանսիայում, սովորեմ այդ լեզուն ու ուսումը շարունակեմ Ֆրանսիայում։ Չգիտեմ, կստացվի, չի ստացվի, բայց նպատակներ ունեմ այդ առումով։ Մինչև բուն զինվորական ծառայությանն առնչվող նյութի ուսումնասիրությանն անցնելը, կրտսեր կուրսանտական կազմը նախ ճշգրիտ գիտությունների ոլորտում է հարստացնում գիտելիքները։ Մեծացել եմ զինվորական ընտանիքում, հայրս զինվորական է, քեռի զինվորական է եղել, հայրս ինձ շատ խորհուրդներ է տվել զինվորական կյանքի առումով։ Ես ավարտել եմ Մոնտեմելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանը, հորս ընտանիքիս և իմ հարազատների խորհրդով եմ ընդունվել Մոնտեմելքոնյան։ Ընդհանուր առարկաներից կապի համար շատ կարևոր են ֆիզիկան և մաթեմատիկան, ռուսաց լեզուն և անգլերենը։ Առաջին մասնագիտական առարկաները դեռ չենք ուսումնասիրում, մասնագիտական առարկաները ուսումնասիրելու են 3-րդ կուրսից։ Ակադեմիայում գործող 7 լաբորատորիաներն ամբողջությամբ կահավորված են հագեցած դասընթացի թեմաներն ընդգրկուն և համակողմանի ուսումնասիրելու համար անհրաժեշտ ուսումնաօժանդակ նյութերով ու սարքավորումներով։ Ժամկետային ծառայությունս անցել է կանանց գումարտակում, հագեցած ծառայություն եմ ունեցել։ Այնտեղ ծառայության ընթացքում որոշեցի դիմեմ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիան, որպեսզի շարունակեմ ծառայությունս։ Աղջիկ կուրսանտների համար բավականին լավ պայմաններ են ստեղծված, մեր հավաքընկերները մեզ օգնում են ամեն հարցում, շարունակում եմ ինձ հստակ պատկերացնել շարքերում, ծառայությունս անպայման շարունակելու եմ։ Ավարտել եմ, որից հետո կգնամ զորքեր, կարծում եմ, որ էլ ավելի կբարելավվի ամեն ինչ։ Մեզ համար տրված են բավականին լավ պայմաններ, թե ննջարանների առումով, թե ճաշարանի, թե սանհանգույց, լոգարան, ամբողջ պայմանները հատկացված են գերազանց ապրելու համար և որ ապագա սպաները կարողանան լավ կրթվել և ունենալ ամեն ինչ իրենց ապագա մասնագիտությունը լիարժեք ձևավորելու համար։ Քանի որ ես քննում եմ 3-րդ մահճակալին, իմ պահարանը համարով նույնպես 3-րդն է։ Այստեղ մեր համազգեստներն են դրված, հիմնական համազգեստները, որոնք հագնում ենք, համազգեստներ, որոնք մենք հագնում ենք ուրիշ համալսարաններ գործողումներ գնալուց կամ ազատ արձակումներ գնալուց, սպորտային համազգեստները, ես նաև պարապում եմ սամբո, այստեղ կարող եք տեսնել իմ կիմանոն, մեր պայուսակը, սրբիչները, այստեղ մենք դնում ենք մեր գլխարկները, լողի պարագաները, սա մեր պահոցն է, այստեղ մենք պահում ենք մեր ձմեռային համազգեստը և պալիգոններ գնալու իրերը։ Լսարանային պարապմունքներին զուգահեռ կուրսանտներն աստիճանաբար կսկսեն ուսումնասիրել նաև զինվորական գործին առնչվող բուն կրթական ծրագիրը ոչ միայն մայրենի լեզվով։ Հայաստանի բարձրագույն կրթական հաստատությունների հետ արդեն երկարամյա համագործակցության շրջանակում կրթական բարձր ցուցանիշ ունեցող կուրսանտներին հնարավորություն կընձեռվի օտար լեզուներ ուսումնասիրել մասնագիտացված բուհերում։ Իրականում սպայի մասնագիտությունը շատ բազմակողմանի զարգացված մասնագիտություն է։ Նաև մենք անցնում ենք դասեր, որոնք կոնկրետ ես ոչ մի ուրիշ տեղ չեմ հանդիպել, դրանք են ձիասպորտ, սուսերամարտ, լող, սամբո, բոքս։ Առաջիկայում կրթական առօրյան կհագեցվի նաև ակտիվ դաշտային պարապմունքներով, որոնց ընթացքում կուրսանտներն արդեն իրականին մոտեցված մարտական իրավիճակներում կամրապնդեն իրենց իմացածն ու նոր հմտություններ ձեռք կբերեն։
Ես ուսուցիչների ընտանիքից եմ, բայց այս մասնագիտությունը ընտրելու ժամանակ մեծ դեր է կատարում իմ հորեղբայրը։ Այս պահին հորեղբայրս գործող զինվորական է։ Ես 14 տարեկանում դիմեցի Մոնտե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժան և ընդունվեցի։ Ինչպես բոլոր կուրսանտները, այնպես էլ ես սպասում եմ դաշտային ելքին, քանի որ դաշտային ելքի ժամանակ մենք ամրապնդում ենք մեր գիտելիքները և ստանում ենք նոր գիտելիքներ։ Եվ ահա ամիսներ անց, ասես միակ ընթարթի պես կանցնի կուրսանտական առաջին տարին ու ամեն անցնող տարվա հետ մեր բանակի ապագա սպաները ևս մեկ քայլով կմոտենան հայրենիքի պաշտպանությունը ստանձնելու իրենց հերթափոխին։ Նաիրա Համբարձումյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։